որոնցից հաստատվեց, որ իրենք հնարավոր է ուրիշ հայտարարություններ անեին, մի քիչ ուրիշ բնույթի, եթե ծանոթ լինեին միջնորդությանը կից ներկայացված փաստաթղթերի, մասնավորապես միջնորդությանը կից ներկայացված է եղել Գագիկ Ջանգյանի միջնորդությունը ձեզ պարգևատրելու մասին։ Այո, հավանաբար։ Այսինքն դա ես հատուկ ասեցի, որ այն ինչ որ ասվել է, այդ ամեն ինչ հաստատող ուղիները ներկայացրել են։ Սա մեկ։ Շատ հետաքրքիր համեմատություն արեց, ասաց, որ դատավորներից կարող են լինել և կան մարդիկ, ովքեր որ նշանակվել են պարոն Քոչարյանի ժամանակ և նրա հրամանը։ Նաև ես։ Ես չգիտեի ասել, նաև պարոն Մամբարդյանը։ Դա հանրահայտ փաստ է։ Տեսեք, չէ, բայց այստեղ ուրիշ, այստեղ լրիվ ուրիշ։ Այդ օրինակը հենց թույլ է տալիս ինձ ավելի հստակ ներկայացնել, ինչ ես ձեզ ուզում եմ ասել։ Սա կախվածության մեջ ձեզ չի դնում այն անձից, ոչ է բարոյական կախվածության մեջ, ում հրամանատրով դուք ժամանակին 10 տարուց ավել 20 տարի առաջ նշանակվել է։ Ոչ է մաղբրջել ծակներ ունի ինքը ձեր նկատմամբ, բայց հիմա եթե պատկերացնենք, որ օրինակ այս գործով Գագիկ Ջանգյանը ունենար դատավարական կարգավիճակ, ընդ որում մյուս կողմում, մեղադրանքի կողմում, որովից է դատավարական կարգավիճակ, օրինակ դուժող, կարող է, չէ՞ լինել, շատ հանգիստ կարող է եւ լինել։ Եվ հենց ինքը ձեզ հենց այս գործի քննության ընթացքում ներկայացրած լինել պարգևատրման։ Ես համոզված եմ տեղ ու տեղի հենց դուք ինքնաբացակ կայտնեք, չեք սպասի, ես ձեզ այդ միջնորդությունը ներկայացնեմ։ Բայց Գագիկ Ջանգյանը այս գործով հենց իսկական կողմ է, հենց կողմ է Գագիկ Ջանգյանը, դատավարական իմաստով ներգրավված չի, բայց մարտի 1-ից սկսած այս գործով կողմ է։ Հենց մարտի 1-ի իրադարձությունների ակտիվ մասնակից է, մարտի 1-ի իրադարձությունների կապված եղել է բանտարկված, եղել է ազատազրկված, հետագայում եվրոպական դատարանում վճիր կա, որով հենց իսկական կողմ է, այս ամբողջ պրոցեսների, չեմ ասում դատավարական կողմ է, բայց շատ ավելի մոտիկ օրինակը նա է, որ եթե Գագիկ Ջանգյանը լիներ դուժող այս գործով ու ձեզ ներկայացնել պարգևատրման, այստեղ որևէ մեկի մոտ հարց չէր առաջանալու, թե ինչու դուք պիտի ինքնաբացառք հայտնեք։ Համարենք այդ իրավիճակն է, որովհետև շատ ավելի ակտիվ կողմ ենք այս գործի, քան այստեղ, որ գալիս են դուժողները, իրենցից շատ ավելի ակտիվ այս գործի, մասնակցել և շարունակել է մասնակցել բոլոր տեսակի հայտարարություններով։ Դա այդ շատ լավ, պարոն Պետրոսյանը գրած օրինակը, շատ լավ օրինակ է ցույց տալու իսկական պատկերը։ Հագիրը դատարան նախ ցանկանում նշել, որ կարծում եմ ոչ մեկի մոտ չի կարող, այսպես ասած, այդ կարծիք ձևավորել, որ պարոն Ջանգյանը հատուկ վերաբերմունք ունի այս քայլին գործի նկատմամբ, հատկապես ֆոտոկրաշարանի ամեն գործունեության և այլ անձանց։ Դա անհերկելի փաստ է իրականում։ Եկեք ունենք ազնի պարգումենտացիա։ Մինչ առաջ պարոն դատախազը խոսեց, որ նման միջնորդությունները պրիմիտիվ են, իրավաբանության հետ ինչ-որ թերացումներ ունեն։ Մենք նախընտրում ենք իրավաբանորեն մի փոքր թերանալ, բայց լինել այնուամենայնիվ ազնիվ յուրաքանչյուր հարցում։ Պարոն դատախազը մեր հետ ազնիվ չի։ Հարգելի դատարան, իմ մոտ այնպիսի տպավորությունը ստեղծվում, որ պարոն Ավինյանի իրականում ներկայացրած միջնորդության բովանդակությունը մեղադրանքի կողմը չհասկացավ։ Խոսք չի գնում նրա մասին, որ դուք բացարձակ անկողմնակալ եք, թե անկողմնակալ չէ։ Ես էլ նման հետևության այս պահին չեմ կարող կատարել։ Իսկապես, ես բացարձակ հարգանքում եմ ձեր անձի նկատմամբ, և ես չի գնում իրականում դուք այս գործով հիմա կողմնակալ եք, թե անկողմնակալ, բայց խոսքը գնում է այլ բանի մասին։ Խոսքը գնում է նրա մասին, թե արդյոք առկա պայմաններում ստեղծված իրավիճակում այն է, որ դուք այս գործով այս պահին հանդիսանում եք նախարարական դատավոր, և այս ոլորտի քննության շրջանակներում դուք պարոն Ջանգյանի միջնորդությամբ պարգևատրում եք համապատասխան։ Դուք տվեք մի հատ փոքր ուղում կատարել, ոչ այս ոլորտի շրջանակներում այս ոլորտի քննության ընթացքում։ Ընթացքում, շատ լավ, դատարան, ընդհանուրապես էությունը պարզ է ասացիս, սա է ամբողջ խնդիրը, արդյոք նման պայմաններում անկողմնակալ դիտորդի տեսանկյունից դուք կարող եք երևալ անկողմնակալ եւ անաչառ, թե ոչ։ Չէ՞ որ եվրոպական դատարանը ինչ ասում ինքնաբացակի ինստիտուտի վերաբերյալ, ասում որ դատավորը ոչ միայն պետք է լինի անկողմնակալ եւ անաչառ,
նաև գոնա այդպեսի պետք է Երևան։ Հիմա ստեղծված պայմանները մարդու 3-րդ անձի տեսանկյունից դուք այդպեսի կԵրևան, ամբողջ հարցը սրանում է կանոն։ Ես դեռ հավելի դատարան, ես ինքս չեմ կարող հիմա հաստատած ֆնդել, որ դուք այս դեպքում նկատում կողմնակալի թե անկողմնակալ։ Խոսքը դրում եմ ամենը անաչար դիտորդի տեսանկյունից, 3-րդ անձի տեսանկյունից։ Ամեն ինչ Բան դատախազի առած հայտարարության իմ մոտ այսպիսի տպավորությունը, որ իրականում այդ միջնորդության դիրությունը չի հասկացել, խոսքը գնացել են ամենը 3-րդ անձի մոտ Երևանում մասին։ Այսքան։ Շնորհակալություն դատարանի միջնորդության վերաբերյալ որոշում կայացնելու համար Վերամնա Փոխրակյան Սենյակ, քանի որ աշխատանք ես նախագահ դատավոր Բոբակի Մենես, որտեղ ամբողջ կազմին չի ցանկացել։ Քանի որ աշխատանքային օրը եւ աշխատանքային շաբաթը մոտենում է ավարտին, դատարանը Սուրբ Միշտորցյան վերաբերյալ նախագահ դատարան Բովակ Իմյանը Սուրբ Միշտորցյան վերաբերյալ որոշումը կհրապարակեմ երկուշաբթի օրը հոկտեմբերի 18-ին ժամը 11-ից 5 րոպե պակաս։ Կարելի է ճշտել, հետո դատավարությունը շարունակվում է վրա, թե չէ, ունենք մեր պլանները կարողանան կախված արդեն որոշումից։ Այսպես ասեմ, եթե ներշնան, պարոն Ալունյան, ես այսպես ասեմ, մենք բնականաբար այսպեսի իրավիճակ չենք նախատեսել եւ դատարանը բազմաթիվ այլ գործերով ոչ միայն այդ օրը, այլեւ այդ հաջորդ աշխատանքային շաբաթը զբաղվածություն։ Մենք եթե բավարարվի իրավական կարգավորումների համաձայն հասկանում եք ինչ կարող է կատարվել, եթե բավարարվի ներողություն, եթե բավարարվի, հետևաբար գործը պետք է վերահանձնվի, եթե մերժվի ձեր միջնորդությունը, մենք քննարկենք դատավարության մասնակիցների հետ միասին դատականից դա շարունակելու հնարավորությունը առկա աշխատանքային ծառայության պայմաններում կամ հետաձգելու։ Ժամը 11-ից, ես ինչու 11-ից 5 րոպե պակաս հրական հրապարակումը դրեցի, որտեղ ժամը 11-ին Պարոն Մարդենյան աշխատանքային զբաղվածություն ունի, այնուհետև դատարանն է կազմ աշխատանքային զբաղվածություն ունի։